Եթերում CBC FM նորությունների թողարկումն խոսափողամոտ Նիգար Ջամալը Մարտի 26-ին Բաքվի Օլիմպիական մարզադաշտում տեղի ունեցել բարեգործական հանդիպում Աղդամի, Ղարաբաղի և Ստամբուլի Գալաթասարայ թիմերի միջև, որին հետևել են Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը և առաջին տիկին Մեհրիբան Ալիևան։ Գալաթասարայ ֆուտբոլային ակումբի նախագահ Դուրսուն Ուզբեկը նախագահ Իլհամ Ալիևին է հանձնել թիմի խաղացողների ստորագրության մարզաշապիկը և այլ հուշանվերներ։ Այս խաղը կազմակերպվել էր Դարիա Ղեյթի եղբայրական Թուրքիայում տեղի ունեցած ուժեղ երկրաշարժի հետևանքները վերացնելու նպատակով։ Հանդիպման ողջ հասույթը կուղարկվի Թուրքիա երկրաշարժի տուժածներին օգնելու համար։ Խաղը ավելի քան 62000 տոմսերի ժամանակահատվածով վաճառք այս հանդիպման նկատմամբ ցուցաբերված մեծ հետաքրքրության, ինչպես նաև ադրբեջանական ժողովրդի դժվարին օրը եղբայր Թուրքիայի հետ անսասան համերաշխության ցուցաբերման հստակ հաստատումն է։ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի շարունակություն մարտի 1-ին Խոջալու քաղաքում տեղ ունեցած հանդիպման և մարտի 13-ի հրավերի ևս մեկ անգամ հրավիրում է Ղարաբաղի հայ համայնքի ներկայացուցիչներին ապրիլի առաջին շաբաթվա ընթացքում հանդիպում անցկացնել Բաքվում, քննարկելու վերաինտեգրման հարցերը, ինչպես նաև Ղարաբաղում ենթակառուցվածքային ծրագրերի իրականացումը։ Իսրայելի նախագահ Իցակ Հերցոգը շնորհավորել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին Ադրբեջանի դեսպան Մուխտար Մամեդովին համատարմագրերը հասնելու կապակցությամբ։ Այս մասին իսրայելցի քաղաքագետը գրել է Twitter-ում. Շնորհավորում եմ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին Իսրայելում Ադրբեջանի առաջին դեսպան Մուխտար Մամեդովին համատարմագրերը հասնելու կապակցությամբ։ Այս նշանակումը կարևոր պահ է, քանի որ մենք նշում ենք դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակացել է Իսրայելի ղեկավարը։ Մենք կոչ ենք անում Ֆրանսիայի կառավարությանը հարգել երկրում սահմանադրական իրավունքները, այս մասին հայտարարել է արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Այխան Հաջազադեն՝ պատասխան Ֆրանսիայում տեղի ունեցող բողոքի ցույցերի մասին տեղական մամուլի հարցին։ Մենք դատապարտում ենք ուժի չափից ավելի եւ անհավաչափ կիրառումը իրավապահ մարմինների կողմից Ֆրանսիայում բողոքի ցույցերի դեմ կապված նախագահ Մակրոնի որոշման հետ։ Իսկ որոշ դեպքերում ցարարների նկատմամբ անմարդկային պահվածքը։ Մենք կոչ ենք անում Ֆրանսիայի կառավարությանը հարգել երկրի սահմանադրական իրավունքները, ինչպիսին են կարծիքի և հավաքների ազատությունը, ինչպես նաև խաղաղ ցույցերի իրավունքը։ Մենք կարծում ենք, որ Եվրախորհուրդը և միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները պետք է հետաքննեն Ֆրանսիայում չափից դուրս բռնության դեպքերը և պահանջեն համապատասխան միջոցներ ձեռնարկել այս երկրի պարտավորությունների շրջանակներում, ասել են արտգործնախարարության ներկայացուցիչը։ Միջազգային քրեական դատարանի վերաբերյալ Հռոմի ստատուսի պարտավորությունը վավերացնելու Հայաստանի որոշումը ևս մեկ անգամ ապացուցում է, որ Հայաստանի այդ դաշինքը անշահավետ է Ռուսաստանի համար։ Այս մասին հայտնել է ռուս քաղաքագետ Ալեքսեյ Նաումովը։ Ըստ Նաումովի, այսօր Ռուսաստանը ոչինչ չի շահում Հայաստանի հետ միությունից, բացառությամբ այն պնդումների, որ Հայաստանի փոխարեն Ռուսաստանի Դաշնությունը պետք է վարի նրա արտաքին քաղաքականությունը։ Վերջերս Երևանը 1000 ձեռքեր մեկնելու կուրս է վերցրել դեպի 1000 տարբեր գործընկերներ, որպեսզի ինչ-որ մեկը սատարի այն դիրքորոշմանը, որ ստվերում է երակոմ պայմանագրերով ստանձնած պարտավորությունները չկատարելու ցանկությունը, եւ ահա ինչպես հաճախ է պատահում կատակերգական ֆիլմերում պահի բախտը չի բերում։ Անկասկած միջազգային քրեական դատարանի հարցը հայ-ռուսական հարաբերություններում տարակուսանք ու հարցեր է առաջացնում։ Ռուսները մտածում են ինչու Հարավային Կովկասում Ռուսաստանի դաշնակիցն ընդհանրապես չի մտածում իր քայլի դրական հետևանքների մասին, ասել է Նաումովը։ Ամերիկացի քաղաքագետ Հադմի Ռիֆայը համեմատել է Ֆրանսիան և Ադրբեջանին և քննադատել եվրոպական երկրի ոստիկանության և քաղաքացիների միջև հակամարտություն։ Այս մասին Համդի Ռիֆային գրել է Twitter-ում. Պատկերացրեք, եթե Ադրբեջանը վերաբերվեր իր քաղաքացիներին այնպես, ինչպես Ֆրանսիան վերաբերում է իր քաղաքացիներին, փառքաստոր Ադրբեջանը շատ ավելի քաղաքակիրթ և բացահասարակություն է, ասել է նա։ Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխուլ Իսլամ Ալլաշաքյուր Փաշազադեն իֆտարի ժամանակ հանդիպել է Թուրքիայի Ջաֆարի համայնքի ղեկավար Սալահեդդին Özgündüziev համայնքի մի շարք այլ անդամների հետ։ Կովկասի մահմեդականների վարչության նախագահը երախտագիտություն է հայտնել համայնքի ներկայացուցիչներին Ադրբեջանի նկատմամբ եղբայրական վերաբերմունքի, մասնավորապես 44-օրյա հայրենական պատերազմի ժամանակ ցուցաբերված բարոյական աջակցության համար։ Շեյխուլ Իսլամը հետաքրքրվել է Թուրքիայի Ջաֆարի համայնքի գործունեության մասին, ինչպես նաև պատմել է հայկական վանդալիզմի և հայերի կողմից Ադրբեջանի մշակութային և պատմական ժառանգությանը պատճառած վնասի, օկուպացիայից դասագրված հողերի վերականգնման և վերակառուցման ուղղությամբ տարվող աշխատանքների, մասնավորապես ականաձերծման աշխատանքների մասին։ Բացի այդ, ԿՄՎ-ի նախագահը Թուրքիայի Ջաֆարի համայնքի ղեկավարին տեղեկացրել է Լաչինի ճանապարհի հետ կապված իրողությունների մասին։ Ադրբեջանական ազերծման գործակալությունը անհամար շաբաթական տեղեկատվություն է տարածել օկուպացիայից դասագրված տարածքներում ականազերծման գործողությունների մասին։ Մարտի 13-ից 25-ը Թերթերի, Աղդամի, Խոջավենդի, Ֆիզուլիի, Շուշայի, Գուբատլիի, Ջեբրայելի և Զանգիլանի շրջաններում իրականացված ականազերծման գործողությունների ընթացքում հայտնաբերվել և վնասազերծվել է 209 հակահետևակային, 400 հակատանկայնական և 469 չպայթացին ամթերք։ Ականներից ու չպայթացին ամթերքից մաքրվել է 1126 հեկտար տարածք։ Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում Խանքեն Լիլաչան ճանապարհին անցկացվող բողոքի ակցիան ընդդեմ օգտակար հանածոների հանքավայրի ապօրինի շահագործման շարունակվում է արդեն 106 օր։ Խաղաղակցիայի անցկացման տարածքում անարգել երթևեկում են ռուս խաղապահներին պատկանող մեքենաները։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ ակցիայի մասնակիցները չեն խոչընդոտում արտասիրական նպատակներով օգտագործվող մեքենաների տեղաշարժին։ Հայկական մամուլում հրապարակված լուրերը, թե փորձարարները փակել են Խանքեն Լիլաչան ճանապարհը և խոչընդոտում են մատակարարման մեքենաների երթևեկությանը, հակառակողմի հերթական ապատակատվությունն է։ Արժույթի միջազգային հիմնադրամը թարմացրել է ընթացիկ տարվա համար Ադրբեջանում տնտեսական աճի կանխատեսումը։ ԱՄՀ-ի կանխատեսման համաձայն այս տարի Ադրբեջանում իրական համախառն ներքին արդյունքի աճը կկազմի 2.5%։ Արժույթի միջազգային հիմնադրամը այս տարի Ադրբեջանում գնաճը կանխատեսել է 18%-ի մակարդակում։ Նշենք, որ ավելի վաղ ԱՄՀ-ն նվազեցրել էր Կենտրոնական Ասիայի Մերձավոր Արևելքի տարածաշրջանի տնտեսական աճի կանխատեսումը, որը ներառում է Ադրբեջանը 5.3%-ից մինչև 3.2%։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշորան թերակղզում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ, քամին չափավոր հյուսիսային, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 7-11, ցերեկը 16-21 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում տեղտեղ սպասվում են տեղումներ։ Ինտենսիվ կլինի հիմնականում հյուսիսային և արևմտյան շրջաններում, իսկ բարձրադիր լեռնային շրջաններում ձյուն կտեղա։ Առանձին վայրերում կդիտվի մռախուղ, ժամանակ առ ժամանակ ուժանա արևմտյան քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 6-11, ցերեկը 16-21 աստիճան։ Լեռնային շրջաններում 0-4, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Արուդիերկու ու 7 FM